Ողջույն, սիրելիներս։ Այսօր եկել եմ Խաչի գյուղ մասնակցելու գաթայի փառատոնին։ Եկեք գնանք շրջենք միասին։ Առաջին անգամ էի այս գյուղում եւ մի լավ զբոսնեցինք, ծանոթացանք գյուղի հետ, ուսումնասիրեցինք բոլոր տաղավարները, տեսեք ինչ գեղեցիկ զարդարել էին մարդիկ, վաճառում էին իրենց ձեռագործ աշխատանքները, իրենց պատրաստած չրերը, գաթաները եւ գյուղմթերքները։ Մի խոսքով, հաճելի ժամանց անցկացրեցինք։ Էլ չեմ խոսում գաթայի մասին, որը պետք էր կտրատեին եւ բաժանեին բոլոր հյուրերին։ Այս տարի 4 մետր 48 սանտիմետր էր, որը գերազանցում էր նախորդ տարվա պատրաստածին եւ իր մեծության համար գրանցվել էր դյուցազնագրքում։ Երկար ճանապարհից հետո ամենահամով պահը սուրճը։ Այնտեղ հանդիպեցինք մի բարի պապիկի, ով շատ գեղեցիկ շուրջպար էր կազմակերպել։ Մենք էլ անմասն չմնացինք, միացանք պապիկի շուրջպարին ու մի լավ պարեցինք, քեֆ արեցինք մեր թիմի հետ միասին։ Ասեմ, որ երգ-երաժշտությունը բավական տրամադրող էր ու բոլոր իրենց թիմերով, խմբերով բավականին գեղեցիկ շուրջպարեր էին կազմակերպել։ Դե վերջում էլ հրաժեշտ տվեցինք Խաչիկ գյուղին ու վերադարձանք տուն։ Իսկ եթե հավանեցիք հոլովակս, չեք մոռանում սրտիկել։ Էլ չեմ խոսում այս հայկական լեռնաշխարհով, ինչքան հիացանք։